Papa, bu ոչ միայն դա։ Նաև խոստովանել է, որ Մերիի վրա կատարված մահափորձն ու նամակների հեղինակը ինքն է եղել։ Այդ մասին ինձ Վահանն ասաց։ Չեմ հասկանում։ Ոչինչ չեմ հասկանում, Սուրեն։ Ինչի պիտի Վահանի ընկերը նման բան աներ։ Ինչի։ Ես այն գլխից էլ դեմ էի Նունեի ու Վահանի ամուսնությանը։ Գիտեի, որ այդ տղեն դժբախտացնելու է իմ աղջկան։ Բայց իմ պատկերացրածից ավելի վատ դուրս եկավ։ Ասում այդ ամեն ինչը արել է նախանձից ելնելով։ Նախանձից ելնելով թող ընկերոջը սպաներ։ Իմ երեխի հետ ինչ գործ ունի։ Անդոյի մասին ամեն ինչ պարզի, լսում ես ամեն ինչ։ Ես պիտի պարզեմ, Վահանը այդ ամեն ինչի հետ կապ ունի, թե չէ։ Բայց Վահանը ինչ կապ պիտի ունենա։ Արա, ինչ ասում եմ, Սուրեն, արա։ Պապ, ինչ եղա, պապ, լավ չես։ Պապ, սպասի, ես Սոնային ասեմ, որ դեղ կա։ Պապ, Սոնա։ Ես ինչ։ Ես պրոստը հարցնում եմ, մարդես կնայս առավոտ չզարդնիս, ով ա պատասխանում դա։ Լսի արա, եթե ուզում ես մինչև առավոտ սաղմնես, ուրեմն բերանդ փագի ու վերնգի տեղը, հասկացար։ Ինչ ասի արա, ուրեմն այդ նորից կրկնի, լավ չէ լսա։ Լավ է լսար, արա։ Լսի ինչ եմ ասում քեզ այդ ջահել։ Դե ուրեմն գնաս։ Մենք լավ ախպերություն կար, քսի փկրեմ քաշը դի քերտեն լապարոժ բերեն եթե մարա այդ տա վար։ Մերի արա։ Մերի։ Մերի արա սու մերի։ Հա, դա մարա միոմա։ Ու մենք դա մարա։ Հա։ Արա, ո՞նց կանաս ու չէ։ Ես ի՞նչ եք անում։ Օքրի տանի քանի սրանք իար չեն սպանել։ Դիակ է, Սարա, լսում ես, դիակ է! Ես ի՞նչ բան ես։ Ես ուրիսկ կա գխամելու օրա, գիտես, շատաղավոր ծանր օրա, իմացար ինչ հայաղել։ Երբ այս ամեն ինչը վերջանալու, գլուխներս խախած բիմքի չանգստանանք, փորձանքը փորձանք ետևից աղբեր։ Գասպար, ես քեզ ընդ չի, չես խոսում, սկեն Անդոյի որով հարցեր չես տալի։ Են ինչ ուրանում եք, ճիշտ չեք անում այդ։ Այսինքն։ Այսինքն, որ Անդոյի գլխին ուզում եք այդ ես կռիսական սարք եք։ Չհասկացա, Գասպար, ես ինչեր ես խոսում, ես ինչ տոնա։ Լավ ճոգում ես, ինչ եմ խոսում։ Ու լավ էլ հասկանում ես, որ ես ճիշտ եմ խոսում։ Գասպար, որ խամաս չներ, ես խոսակցունը լրիվ ուրիշ ընթաց կստանար։ Ես հիմա գնում եմ,
բաղակակամ հանգիստ խոսանք։ Եսօր է դոյ գլխին սարքիք, վաղնել իմ գլխին կսարքիք։ Գասպար, քանի համը չես անես, սուս մնա։ Իյա։ Կարող ամ մի ատել, խապես, ան։ Միանի, հարիտնը մի չես ասում։ Ոպշում ես գնում եմ, Գասպար, զայլը չունեմ, վաղակակամ թարմուղերով կխոսանք իրար հետ։ Արդեն գիտեք Վահանի ընկերոջ հետ կատարվածի մասին։ Նա նման ռույլ է լրագրողների շատ են իմանում։ Ու կարծում եմ, որ արդեն կրահում եք, թե ինչի համար եմ եկել։ Դե եթե հանցագործը գտնվել է իր բոլոր փաստերով ու ապացույցներով, բնականաբար եկել եք ասելու ինձ, որ իմ վրայից հանգում են բոլոր անհիմն մեղադրանքները։ Լրագրողին բնորոշ խայթոցները իհարկե անպակաս պետք է լինեն։ Լավ, անցնենք բուն գործին։ Քանի որ գիտեք արդեն, թե ինչի համար եմ եկել, ուզում եմ ավելացնել, որ այսօրվանից կարող եք անցնել ձեր նորմալ աշխատանքի ու ձեր վրայից կհանվի ոստիկանության կողմից սահմանված հսկողություն։ Այսքան։ Մի րոպե սպասեք։ Ես իհարկե ուրախ եմ, որ իմ վրայից կասկածները հանվել են, բայց ես չեմ հավատում, որ Անդոնը կանգնածել է ամեն ինչի հետևում։ Գիտեք, թե ինչու Մակայանում մեր ու ձեր աշխատանքի տարբերությունը։ Մենք եզրակացություններ ենք անում ապացույցների ու փաստերի վրա, իսկ դուք շատ հաճախ այդ փաստերն ու ապացույցները անտեսում եք։ Փաստերից ու ապացույցներից բացի կա նաև առողջ բանականություն և ամենակարևորը՝ մոտիվ։ Ինձ համար համոզիչ չի, որ Անդրանիկի մոտիվը նախանձնայել է։ Ես իմ ձեռքի տակ ունեմ բոլոր ապացույցները համոզված լինելու համար, որ Անդրանիկի գրած հետմահու գրությունը համապատասխանում է իրականությանը։ Եվ ես հավատում եմ, որ նախանձը լուրջ մոտիվ է։ Իսկ ես ուզում եմ ընկերական մի խորհուրդ տալ։ Ընկերական։ Հեռու մնա այս գործից, ամեն ինչ արդեն վերջացած է։ Միայն ոչ ինձ համար։ Իմ գործը նախազգուշացնելն էր։ Սրանից հետո ինչ էլ որ ձեռնարկես, դրա պատասխանը դու ես տա։ Ցեսություն։ Հաջողություն։ Հալո։ Բարև Մերի։ Բարև։ Ոնց ես։ Լավ եմ, մերսի։ Դու ոնց ես։ Այդ հարցը ավելի լավ է մոտակա ժամանակներս դու ինձ չտաս։ Ինչի՞ Հայկ, ինչ-որ բան է պատահել։ Ավելի լավը չհարցնես, Մերի։ Հիմա միակ լավ բանը, որ կա իմ կյանքում, այդ դու ես։ Մերի։ Հա, Հայկ։ Ինձ թվաց անջատվել ա։ Եթե դու ինչ-ես, դուրս գանք միասին, հա՞։ Զբոսնենք, մի տեղ կգնանք։ Չէ, Հայկ, այսօր չէ էլի, թող մնամ ուրիշ անգամ։ Մի քիչ զբաղված եմ։ Լավ, ամեն դեպքում, երբ հարմար լինի, դու ինձ զանգի, ես քո համար միշտ ազատ եմ։ Լավ, եղավ։ Դե, պակա։
Հաջողություն։ Հե լարա, հերիքա կնես, հաստաբանը տայք է։ Դավիթ, ես քո փաստաբանն եմ, Ազգանուս Պետրոսյանը։ Քեզով ա ուղարկել։ Ինձ քո ընտանիքն ա ուղարկել, քո շահերը պաշտպանելու համար։ Բայց որպես ես քեզ կարողանամ օգնել, ինձ պետք է ամեն ինչ, մանրամասնությամբ ու ճշտությամբ պատմես։ Ինչև այդ հարցին անցնելը ստեղ ավելի լուրջ խնդիր կա։ Ես ուզում եմ իմ քննիչին փոխեմ։ Ես ինչ հիմքեր ունես նման բան անելու համար։ Ներկայիս իմ քննիչը իմ նախին աներն է, որի հետ ես լուրջ պրոբլեմներ եմ ունեցել, ու այսօր էլ ունեմ, ու այդ խանգարում ա գործի ընթացքին։ Դա կարծում եմ լուրջ պատճառ։ Դու ընդամենը պետք է դիմում գրես դատախազին։ Պրոբլեմ չկա, ես հենց հիմա էլ կգրեմ, բայց ես ուզում եմ ինչքան հնարավոր այդ հարցը շուտ լուծվի։ Ես հնարավորին ամեն ինչ կանեմ։ Բան հարցնում էր քննություն ինչ ընթացքի մեջ։ Իրանց ասա թող չխառնվեն, ու ղազարանին էլ թող չլսեն, ես ամեն ինչ կանեմ։ Հենց տենց էլ կփոխանցես։ Լավ։ Նկարի մեջ չի մարդը, պետի մահանա։ Հիվանդանայի մաման պապան հաշտվողը չէին։ Ոյ մուլուս ինչ ես խոսում։ Ասեմ իմանայս մաման ու պապան իրա շատ շատ են սիրում, քեզեր են շատ սիրում, ու համոզվածղի ենք երբեք էլ չեմ բաժան։ Բայց մեր ես վերջայց իրանք շատ են միջվում։ Քեզ մի գաղտնիք ասեմ, դա շատ սիրելություն, բա։ Այսինքն որ մաման պապան իրար հետ վիճվում են, ես ուրախանա։ Բա ջան, ես ինչի վրա եք ծիծաղում, ասեք ես էլ ձեզ միանամ։ Հետ ճուղակի եմուլիկը իր դասընկերյուների մասին էր պատմում։ Լուր։ Ես հենց նոր բժիշկի հետ խոսեցի, ասաց, որ եկող շաբաթ կարաս հանգիստ գնաս դպրոց։ Հուրա, ես էլ ընկերյուներ շատ եմ կարոտել։ Լավ եմ ուլջան, դե ես գնամ, հետո էրի կգամ, հա։ Ոնց որ թե այսօր քեզ ավելի լավ ես ճաշկում։ Ապապ, արդեն լավ եմ։ Էդ լավա։ Դե որ լավ ես, ես գնամ, մի քիչ գործեր ունեմ, ու շուտ կգամ, հա։ Պապ, գնում ես, բայց գոնե շուտ կգա, չէ։ Շուտ գործերս վերջացնում եմ, գնամ։